Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, տաղավարում Արթուր Աղավեկյանն է, բարև ձեզ, հյուրընկալել եմ Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Արշակյանին և քաղաքագետ Էդգար Վարդանյանին, պարոնայք, բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար. Պարոն Արշակյան, այս օրերին, երբ Հայաստանի շուրջ կարևոր դիվանագիտական պրոցեսներ են ընթանում, երբ կրակոցներ են հնչում Հայաստանի սահմանների ուղղությամբ, երբ մեր երկիրը գտնվում է իր պատմության ամենավճռորոշ փուլերից մեկում, ընդդիմությունը պահանջում է ազգային ժողովի նախագահի հրաժարականը և այս հարցն ընդգրկվել է ազգային ժողովի օրակարգ։ Նախ հասկանանք ձեր գնահատականը, համեցեք։ Ես ընդդիմություն տերմինը իմ ելույթներում կամ իմ խոսքի մեջ միշտ օգտագործում եմ զուգահեռ ինո ագենտները, ռուսական ձևակերպումով ինո ագենտները, այսինքն քաղաքական, հասարակական գործիչներ, որոնք սպասարկում են օտարերկրացիների շահերը մեր երկրում։ Այ ընդդիմությունը, օրինակ նրանք բոլորովին վերջերս կրկնեցին, ասենք Եդինայա Ռոսիա կուսակցության հետ ինչ-որ հուշագրեր են ստորագրում, ինչ-որ բաներ, այսինքն ֆիլիալացումը, օրինականացնում են ինո ագենտության իմ տերմինը, օրինականացնում են, լեգիտիմացնում են, նրանք Հայաստանի Հանրապետությունում չեն ծառայում Հայաստանի Հանրապետությանը, այլ ծառայում են իրենց պատվիրատուին, գործատուին, պատվիրատու կա և գործատու, խոսքը այսօրվա ընդդիմության մասին է, ազգային ժողովում ներկայացված ընդդիմության մասին, իրենք հայտարարել են դա, այս լուստրացիա կոչվածը, ինքնա բացահայտումը արել են, հիմա մենք ընդունում ենք իրենց կանոնը, մենք պետք է ասենք, որ դուք իրավունք չունեք Հայաստանի Հանրապետության պաշտոնյաների նկատմամբ ինչ-որ խնդիրներ բարձրացնելու կամ հեռացնելու կամ բողոքելու։ Հայաստանի Հանրապետության ամենաբարձր պաշտոնյան, ամենալեգիտիմ պաշտոնյան ազգային ժողովի նախագահն է, ոչ թե վարչապետը։ Մերոնք սահմանադրությունը չեն կարդում, ընդդիմությունը նաև վարչապետի հրաժարականն է պահանջում։ Չէ, դա սովորություն է, նրանց մոտ դա ռեֆլեքս է, հա, նրանց մոտ դա բնական ռեֆլեքսն է։ Արթուր Ղազինյանի հայտնի ելույթը մի քանի օր առաջվա հիշում եք։ Այո, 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 այսինքն մենք հիմա պետք է քննարկենք այդ ինո ագենտները ում հանձնարարությունն են կատարում, եթե օրինակ Եդինայա Ռոսիայի ղեկավարները ասում են, որ մենք ճանաչում ենք Հայաստանի Հանրապետության այս իշխանությանը և դա մեր գործընկերն է, եթե Եվրոմիությունը, Միացյալ Նահանգները, Ճապոնիան, Կորեան, Ավստրալիան ճանաչում են մեր երկրի ժողովրդավարական իշխանությանը, ժողովրդավարությունը ընտրած իշխանությանը, հետաքրքիր է, չէ, և բռնապետների ակումբն է ճանաչում այս իշխանությանը, իդեմս SNG-ի, ODKB-ի, Եվրազիական միությանը, Մաքսային միությանը, Բելոռուսն ու Ղազախստանը ճանաչում են Ալեն Սիմոնյանի իշխանությունը, ճանաչում են այդ Եվրոմիությունը, հիմա մեր ընդդիմությունն ասում են մեր ընդդիմությունը, հետաքրքիր է, ես ինքս ինձ հակասում եմ, նրանց ագենտները, ում ագենտներն են իրենք, այդ դա է հետաքրքիր, դուք ում ագենտն եք։ Բայց ձեր նշած կառույցները տարիներ առաջ ճանաչում էին նաև Սերժ Սարգսյանի իշխանությունը, բայց հասարակության մի մեծ զանգված պահանջում էր Սերժ Սարգսյանի հրաժարականը, նաև ընդդիմությունը այն ժամանակվա Սերժ Սարգսյանի իշխանության նկատմամբ այն ժամանակվա ընդդիմության կազմում էր կարկառուն լիդերներից էր նաև այսօրվա վարչապետ Նիկոլ Փաշինյանը, պարոն Արշակյան։ Չէ, տեսեք, ես ասացի, որ այսօր ներկայացված ընդդիմությունը ազգային ժողովում Սերժ Սարգսյանի իշխանության նկատմամբ վերապահում կար 2013 թվականի սեպտեմբերի 3-ից հետո Սերժ Սարգսյանի նկատմամբ եղած վերաբերմունքը արևմուտքում կտրուկ փոխվեց, էապես փոխվեց։ Եվ ես ձեզ ասեմ, ըստ Պուտինի բանաձևի, Պուտին ունի այդպիսի բանաձև, ասում են, կան հակառակորդներ, կան յուրայիններ և կան դավաճաններ, նրանք Սերժ Սարգսյանին, Ռոբերտ Քոչարյանին համարում են դավաճան,
որտեւ 4 տարի եվրոմիության հետ բանակցելը ըստ պուտինիզմի դա դավաճանություն է նրանք ակումբին դավաճանում են ուզում էր փախնել բռնապետների ակումբից հայաստանը տաներ եվրոպա 4 տարի 3 տարի 8 ամիս Սերժ Սարգսյանը որի համար մենք իրեն պաշտպանում էինք այն ժամանակ Սերժ Սարգսյանին որտեւ նա հայաստանը տանում էր եվրոպա այ երբ որ ճանապարհին կանգ առավ ու հետ դարձավ նորից դեպի Եվրազիա այդ ժամանակներից Սերժ Սարգսյանի իշխանությունը լեգիտիմ չի եղել հայաստանը հանձնել հայաստանի ինքնիշխանությունը սահմանափակել դա որևէ երկրի ղեկավար չի կարող լինել լեգիտիմ չի կարող աջակցություն ստանալ չի կարող հարգվել հարգարժան չի այ հիմա էլ նա հարգարժան իրենց կազմակերպությունը դա է պարադոքսալ որ ընտրում են մարդին որին այդ մերժեցին հա հերացրեցին ոչ միայն հայաստանի քաղաքացիները ոչ միայն մենք հերացրեցինք նրանք էլ հերացրեցին որտեւ ասում եմ պուտինիզմի համար նա դավաճաներ որտեւ հայաստանը տանում էր եվրոպա եվրոպացիների համար դավաճաներ որտեւ գործընթացը կասեցրեց ու շուռ տվեց հիմա դա այդ դա է վերինչին որ մենք ասում ենք իսկ հիմա հայաստանը ուր են տանում պարոն Արշակյան Այ հիմա մենք չգիտենք ուր են տանում, ես հենց դա եմ հարցնում։ Տեսեք, եթե դու ձեզ Պուտինը եւ Պուտինիզմը ճանաչում է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, նրան համարում է գործընկեր, Եվրոպան ճանաչում է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը եւ նրա գործատու Ալեն Սիմոնյանին։ Հետաքրքիրը մեր համանդրությունը այդպիսինն է, ազգային ժողովն է նշանակում վարչապետի եւ կարող է նրան ազատել։ Ալեն Սիմոնյանի մանդատը ավելի բարձր է, քան ստե Նիկոլ Փաշինյանին։ Այլ բան է, որ նա այլ հեղինակություններ ունեն մեր աչքում։ Ուրեմն, ես հիմա չգիտեմ, ում են սպասարկում, ում են ծառայում ինո ագենտները ազգային ժողովում։ Կարող է այնտեղ ինչ որ դռնապահի, հա, ինչ որ մի լակեի, նույնիսկ Պուտինին չէ, Պուտինի շոֆերի, թիկնապահի ինչ որ մեկի պատվերն են կատարում կամ ինչ որ ուլիգարխի դեմ ունենք ազգային անվտանգության ծառայություն եւ լեգիտիմ իշխանություն թող պարզեն ում է ծառայում հաբարձացնում ենք հարցական ընդդիմությունը ես ընդհանրապես միշտ ասել եմ հենց որ հարմար առիթ է եղել ասել եմ որ այս դեպքում թավիշ չպետք է լինի պետք է լինի պողպատ այդ ձեռնոցները հանեք ձեռնոցները փափուկ սպիտակ հանեք ձեռնոցները նրանց հետ խոսեք կոշտ լեզվով իրենց արժանի եւ համարժեք լեզվով նրանք ովքեր որ հայկական պետությունը չեն հարգում նրանք պետք է համապատասխան վերաբերմունքի արժանան հայկական պետության իշխանության կողմից Նա Փաշինյանն ասում էր հունիսի 20-ից հետո պետք է պողպատի լեզվով խոսել արդեն պետք է խոստացել է թող խոսի ովքեր թալանել են այս պետությունը պարոն Վարդանյան ժողովրդավարության դեմ խոսողը արդյոք պետության դեմ է խոսում համեցեք ըստ մեր սահմանադրության ըստ ժողովրդավարական կոնցեպցիայի ժողովրդավարության կոնցեպցիայի ժամանակակից ասկ պետությունները իրենք պարտադիր պետք է լինեն ժողովրդավարական եւ ըստ էության ժողովրդավարական կարգը հավասար է սահմանադրական կարգը Սահմանադրական կարգը պետության հիմքն է, պետության հիմնարար սկզբունքներն են, ըստ էության պետությունն է։ Եվ հակաժողովրդավարական յուրաքանչյուր դրսևորում նշանակում է հակապետական դրսևորում, նշանակում է հակազգային պետություն, հակազգային դրսևորում, որովհետև արդեն ասացի, որ ասկ պետություն, ժողովրդավարություն, պետություն դրանք ժամանակակից աշխարհում հոմանիչներ են։ Եվ ըստ էության այս առումով իհարկե մենք շատ կարևոր, շատ բարդ նաև իրավիճակում ենք հայտնված, որովհետև հակաժողովրդավարական պրոպագանդայով եւ շատ հաճախ նաև ծայրահեղ աչ պոպուլիստական հռետորաբանությամբ հանդես են գալիս այնպիսի շրջանակներ, որոնք ըստ վերջին ընտրությունների արդյունքների երկրորդ եւ երրորդ տեղն են գրավում ըստ էության, այսինքն նրանք
ունեն խմբակցություններ ազգային ժողովում եւ փաստացի միակ խորհրդարանական ընդդիմությունն են։ Եվ այս առումով իհարկե մի քանի խնդիրներ են առաջ գալիս։ Խնդիր համար 1 այն է, որ նման պարագայում ըստ էության մրցակցությունը, առողջ մրցակցությունը հիմնական քաղաքական ուժերի միջև բացակայում է։ Չի կարող լինել ուղղակի։ Ինչու, որովհետև ժողովրդավարական պետության շրջանակներում խոշոր քաղաքական ուժերը մրցակցում են ժողովրդավարական կանոնների շրջանակներում եւ ճանաչում են մեկը մյուսի լեգիտիմությունը։ Մեր պարագայում մենք ունենք հետեւյալ իրավիճակը, երբ որ խորհրդանում 3 քաղաքական ուժեր են եւ իշխանությունը չի ճանաչում 2 քաղաքական ուժերի լեգիտիմությունը, իսկ այդ 2 քաղաքական ուժերի ուժերն էլ իրենց հերթին չեն ճանաչում իշխանության լեգիտիմությունը եւ միայն ու միայն նրանք հակված են, այսպես ասենք, հակառեժիմային դրամաբանությամբ գործելուն։ Այսինքն նրանք իրենց արդեն իսկ բնույթով, իրենց քաղաքական նպատակներով, իրենց պատմությամբ այնպիսի իրավիճակում են հայտնված, եւ իրենք իրենց են բնականաբար այդ իրավիճակում տեղադրել, որ որևէ կոնստրուկտիվ քայլ չեն կարողանել։ Որովհետեւ եթե նրանք կոնստրուկտիվ քայլ անեն, դա կհակասի իրենց սկզբունքներին, դա կհակասի իրենց պատմությանը, դա կհակասի իրենց նպատակներին եւ այլն եւ այլն։ Իրենք միայն ու միայն ցանկանում են ինչ, ցանկանում են, որ ներկայիս քաղաքական ռեժիմը տապալվի եւ վերադարձ կատարվի որոշակի բնականաբար փոփոխություններով, հավանաբար հին մինչ հեղափոխական շրջանի քաղաքական ռեժիմը, եւ իրենք կորցրել են ռեսուրսներ, որոնք ձևավորվել են ոչ ժողովրդավարական խաղի շրջանակներում, եւ ուզում են այդ ռեսուրսները հնարավորինս վերադարձնել, որքան որ հնարավոր է։ Եվ իրենք նաև հավանաբար մտածում են, որ եթե իրենք պասիվ լինեն, որ եթե իրենք այն գործնությունը չծավալեն, ինչ որ հիմա են ծավալու, իրենք շատ ավելի բան կարող են կորցնել։ Այս պարագայում իրենք մտածում են միգուցե, որ կարողանան հանրության որոշակի շրջանակների, որոշակի արտաքին քաղաքական ուժերի թեկուս եւ սահմանափակ աջակցությունը ստանալ, եւ դրանով քաղաքական հալածյալի օրինակ կերպար ստեղծել, որ այ տեսեք, մենք քաղաքական գործնություն ենք ծավալում, մենք երկրորդ, երրորդ քաղաքական ուժն ենք եւ մեզ հալածում են, եւ դրանով պաշտպանվել, այն առումով, որ օրինակ, երբ որ տարատեսակ քրեական գործերի շրջանակներում են անցնում, իրենք այս թեզը առաջ քաշեն եւ դրանով փորձեն այնպես ազդել, հա, դատական համակարգի վրա, ազդել իրավապահ համակարգի վրա, ազդել ընդհանուր առմամբ քաղաքական համակարգի վրա, որպեսզի նրանք ի նպաստ իրենց որոշում ներկայացնեն կամ առնվազն որոշակի մեղմ դիրքորոշում ստանձնեն նրանց նկատմամբ։ Եվ այս պարագայում բնականաբար դուժում են ընդհանուր առմամբ հասարակությունը, դուժում են ընդհանուր առմամբ պետությունը, որովհետև կրկնում եմ, այստեղ խնդիրը այն չէ, որ կան քաղաքական ուժեր, որոնք այդպիսի դիրքորոշում ունեն, օրինակ հակաժողովրդավարական, հակահամակարգային դիրքորոշում ունեն նաև շատ ժողովրդավարական երկրների տարբեր կուսակցություններ, քաղաքական ուժեր, բայց դա լուրջ խնդիր չի ստեղծում այդ հասարակությունների, այդ պետությունների համար։ Ինչու? Որովհետև նրանք գտնվում են մարգինալ դիրքերում, նրանք չեն լինում երկրորդ, երրորդ, նույնիսկ չորրորդ դիրքերում, հա։ Հիմա մենք նայենք, առաջին տեղը քաղաքացիական պայմանագիր, երկրորդ տեղը Հայաստան դաշինք, երրորդ տեղը պատիվ ունեմ դաշինք, չորրորդ տեղը Բարգավաճ Հայաստան կուսակցություն, չէ՞։ Ըստ էության այս 3 կուսակցությունները բնույթով հակառեժիմային են եւ նաեւ առաջ են քաշում այդ հակաժողովրդավարական օրակարգը, այդ հակաժողովրդավարական ծայրահեղ աճ պոպուլիստական նաեւ ռետորաբանությունը։ Սա լուրջ մարտահրավեր է բնականաբար։ Մյուս կողմից էլ ակնհայտ է նաև, որ պրոժողովրդավարական
հակակոռուպցիոն տրամադրությունները Հայաստանում գերիշխում են։ Ես իհարկե չեմ պնդի, որ բնակչության մեծամասնությունը բարձր քաղաքացիական մշակույթի կրող է կամ ժողովրդավարական արժեքները բոլորը հասկանում են եւ ընդունում են, բայց կա պահանջարկ ավելի արդար պետության, կա պահանջարկ, որ լինի բազմազանություն, կա պահանջարկ, որ կոռուպցիա չլինի, հա, եւ ըստ էության վարչապետն ասում էր միակ ինստիտուտը, որ Հայաստանի Հանրապետությունում դա կայացած է, դա կոռուպցիան է։ Մենք Հայաստանի Հանրապետությունում կայացած ինստիտուտներ ունենք, պարոն Վարդանյան։ Կայացած ինստիտուտներ մենք դժվար է ասել ունենք թե ոչ, կարող եմ ասել հետևյալը, որ ժողովրդավարական ինստիտուտները կայացման փուլում են գտնվում։ Մենք չունենք ամբողջությամբ Խոսքը վերջին 3 տարիներին կայացած աշխատանքների մասին է։ Այո, եւ մենք չունենք ամբողջությամբ կայացած որևէ ժողովրդավարական ինստիտուտ։ Վերջին իրադարձությունները ցույց են տալիս, որ մեր մոտ շատ լուրջ առաջընթաց է գրանցվել ընտրությունների ինստիտուտի կայացման առումով, շատ լուրջ։ Լուրջ ընտրախախտումներն են, լուրջ առաջընթաց կա, այլևս ակտիվ չեն գործում։ Լուրջ առաջընթաց կա նաև խոսքի ազատության տեսակետից։ Մենք տեսնում ենք, որ այնպիսի իրավիճակ է ստացվել, որ ես միգուցե սխալվեմ, բայց կարող եմ ենթադրություն անել, որ շատ քիչ ժողովրդավարական երկրներում կա այնպիսի իրավիճակ մամուլի առումով, ինչպիսին մեր մոտ է։ Մեր մոտ նույնիսկ ինչ որտեղ կարելի ասել գերազատական իրավիճակ է այս առումով, ինչու, որովհետև խոշոր ընդդիմադիր հիմնական, այսպես ասենք, հա, շրջանակները ունեն ահռելի մեդիա ռեսուրսներ եւ իրենց ծավալով երակշռում են իշխանության մոտ ունեցած ռեսուրսներին, հա, եւ ըստ էության նաեւ բացի այդ, որ իրենք ունեն այդպիսի ռեսուրսներ, իրենք այդ ռեսուրսները ծառայեցնում են նաեւ էլի հակաժողովրդավարական պրոպագանդայի, շատ այսպես ծայրահեղական օրակարգ են առաջ քաշում եւ ընդհանուր առմամբ կարելի ասել, որ կարողանում են ազդել ինֆորմացիոն դաշտի վրա այն առումով, որ լցնում են իրենց ուզած թեզերով ինֆորմացիոն դաշտը եւ հասարակության այս կամ այն շերտեր, այս կամ այն խմբեր, այս կամ այն ուրեմն կուսակցությունները արձագանքում են անընդհատ դրանց դիպված։ Ազդեցությունը զգալի է։ Այո, եւ այսա իհարկե խնդիր է, բայց նորից եմ ասում, մյուս կողմից էլ այն ամենայնիվ պետք է արձանագրել, որ բնակչության մեծամասնությունը պրոժողովրդավարական օրակարգն է սատարում, հակակոռուպցիոն օրակարգն է սատարում, եւ նաեւ այստեղ շատ կարեւոր է քաղաքացիական հասարակության դերը, որը տեսեք, ինքը այսօր շատ հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել, որ քաղաքացիական հասարակության մի շարք կառույցներ, շատ ակտիվ հեղինակավոր կառույցներ, բավականին խիստ քննադատում են իշխանություններին այս կամ այն գործունեության համար, այսինքն քաղաքացիական հասարակությունը չի պատկանում իշխանությանը, չի սեփականացրել իշխանությունը քաղաքացիական հասարակությանը եւ չի էլ կարող, եւ դա գարիս ենք ձեր այն հարցին, թե ինչ ինստիտուտը, որ ինստիտուտը է, որը կայացել է, կարող ենք ասել, որ քաղաքացիական հասարակությունը բավականին կայացած է, դա չի նշանակում, որ այստեղ խնդիրներ չկան, նաև հետևյալ ես կարող եմ ասել, որ քաղաքացիական հասարակության ծավալների ընդլայնման խնդիր մենք ունենք իհարկե։ Այստեղ քաղաքացիական հասարակության շրջանակներում դեռևս հասարակության փոքր հատվածն է ներգրաված, սա պրոբլեմ է։ Բայց այն հատվածը, որ ներգրաված է, այն կառույցները, որոնք կան, իրենք իսկապես այս առումով կայացած են, եւ մյուս կողմից էլ նրանք շատ խիստ բնականաբար քննադատում են նաեւ հակաժողովրդավարական օրակարգ քաշող շրջանակներին եւ որևէ կերպով չեն սատարի նրանց օրակարգը եւ նաեւ հանրությանը ներկայացնում են այն, որ այ տեսեք ինչ է նշանակում հակաժողովրդավարական օրակարգ եւ ինչ է նշանակում նաեւ մեր քննադատությունը ուղղված իշխանություններին, հասցեին, հա, սա իհարկե էլի չի նշանակում, որ քաղաքացիական հասարակության բոլոր կազմակերպությունները կամ անհատները այսպես ամբողջությամբ ճիշտ գործունեություն են, հա, եթե կողքից այսպես կարող է տպավորություն տվել, որ այ իշխանություններն էլ այն չեն, նրանք էլ այն չեն, այ ամենաճիշտը քաղաքացի չէ, խոսքը սրա մասին չէ, խոսքը դերակատարության մասին է,
Եվ այս առումով շատ դրականորեն Հայաստանը, ժամանակակից Հայաստանը տարբերվում է թեկուս հենց մեր հարևան մի շարք պետություններից, մեծ ռեգիոնը, եթե դիտարկենք, շատ քիչ նման ռեժիմ ունեցող պետություն մենք ունենք։ Մենք շատ ենք քննադատում այն, ինչ որ այսօր կա, եւ իրավացի ենք քննադատում, բայց նաեւ եկեք ասենք այն, ինչ որ դրական է, եւ նաեւ համեմատենք այլ պետությունների հետ, հա, եւ նաեւ ընդամենը այսպեսի հանգամանքներ էլ հաշվի առնենք, որ պատերազմ է եղել, որ էպիդեմիա համաշխարհային, այսպես շատ լուրջ բացասական ազդեցություն ունեցող հասարակությունների զարգացման վրա, քաղաքական գործընթացների վրա եւ այլն։ Եվ որ ընդհանրապես վերջերս է այդ փոփոխությունը եղել, երբ որ հասարակությունը կամ հասարակության մի զգալի հատված իմ կարծիքով մեծամասնությունը պաշտպանեց այդ հեղափոխական օրակարգը եւ կարողացավ այնպես անել, որ այդ իշխանապողությունը տեղի ունենա եւ տեղի ունենան նաեւ խաղի կանոնների հիմնարար փոփոխություններ, նվազն որոշ չափով, որոշ ոլորտներում եւ այլն։ Ամեն ինչ չի իհարկե փոխվել եւ այստեղ նաեւ դուք էլ բազմաթիվ հարցերի վերաբերյալ հնչեցնում եք խնդիրներ, հա, ընտրահարույց հարցերի վերաբերյալ անդրադարձ եք կատարում եւ բոլորս խոսում ենք այդ մասին, բայց նաեւ կարծում եմ, որ չի խանգարի նման վերլուծություն անելը, հա, քաղաքագիտական վերլուծություն, որը հիմնված է էմպիրիկ, ուրեմն, նյութի վրա եւ հիմնվում է նաեւ ժողովրդավարության տեսության վրա եւ հիմնվում է նաեւ ժողովրդավարեցման գործընթացների տեսության վրա եւ համեմատական նաեւ հետազոտություններ, որոնք ցույց են տալիս այս կամ այն պետության տեղը եւ դերը, եւ դա ցույց է նաեւ օգնում է մեզ հասկանալ, թե որտեղ ենք մենք, ինչ ուժ ունենք, ուր ենք գնում, ինչ խնդիրներ ունենք եւ այլ։ Պարոն Աղջակյան, խնդրեմ, շատ կարճ, մեր ժամանակը արդեն սպառվում է։ Սահմանադրական դատարանի որոշումը հիմք ընդունելով դատարանը ազատ արձակեց Հայաստան Դաշինքի 3 պատգամավորների, որոնք կալանքի մեջ էին։ Նախ ինչպես է գնահատում այս որոշումը եւ հետո երկրորդ նախագահն է այս առնչությամբ հայտարարություն տարածել, մասնավորապես նշում է. Մենք շարունակելու ենք պայքարը, բոլոր շինց ու գործերը քանդվելու են եւ վստահեցնում եմ ապօրինություն գործած պաշտոնյաները սեփական մաշկի վրա զգալու են իսկական արդարադատության ուժը։ Որպես Հայաստանի Հանրապետության սովորական քաղաքացի, ով իրավաբանական ներფერանգներին ծանոթ չէ, այս որոշումը լսելուց հետո հասկանում եմ մի բան։ Այսինքն կարող ես լինել անձեռը մխելի, բռնաբարություն գործես, սպանություն անես, թալանես երկիրը, բայց լինես անձեռնը մխելի եւ ազատվես պատասխանատվությունից։ Հետո իդեպ ասեմ, որ դատախազությունը դեմ է արտահայտվել սահմանադրական դատարանի այս որոշմանը, այնտեղ ներფერանգներ կան, որոնք դատախազությունը իր հայտարարության մեջ նշել է, այս պահին դրանք չեմ մեջբերում։ Հիմա մենք չմտնենք այդ ներფერանգների մեջ, մանավանդ որ քիչ ժամանակ ունենք, կարևոր, չափազանց կարևոր բան կա, սահմանադրությունը։ Սահմանադրական բարեփոխումները 3 պետք է արված լինեին։ 3։ Ամենակիչը այսօր պետք է արվեն։ Այսօրվա մեր հանդիպման օրակարգում պետք է լիներ սահմանադրական բարեփոխումների դրույթները։ Այ իմ գործընկերը իր իմ կարծիքով հրաշալի խոսքում ժողովրդավարության եւ ժողովրդավարության վերաբերյալ իմիջայլոց մի քանի օր առաջ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը մի հայտարարություն արեց, ասեց, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները 1776 թվականից ժողովրդավարության դրոշը բարձրացրել է, բայց անելիք դեռ շատ կա։ Ճիշտ եմ ասում, չէ՞։ Մենք այդ ճանապարհի վրա ենք։ Հայաստանում իդեալական ժողովրդավարություն չի, իդեալական ընտրություններ չեն եղել, իդեալական տարանջատում չկա։ Մեր սահմանադրության մեջ նույնիսկ մի կարևոր բառ, որ պարտադիր է իրավական պետության համար, հակակշիռ բառը, իշխանությունները դատական գործադիր որից դիրը ոչ միայն հավասարակշռում են, այլ նաև իրար հակակշիռ են։ Այդ հակակշիռ բառը հանված է նախորդներում եղել է։ Հիմա անպայման պետք է լինի սահմանադրական նոր սահմանադրություն, նոր սահմանադրություն, որտեղ սահմանադրական դատարանը, ընդհանրապես դա չպետք է լինի, գերագույն դատարանը լրիվ բավարարում է մեզ,
Ուրեմն համանդրական դատարանը պետք է հակասահմանադրական չլինի, անմիջապես պետք է կասեցվի նրա գործունեությունը։ Մենք հիմա չունենք հակակշիռ, համանդրական դատարանին հետ կանչելու ինստիտուտ չունենք։ Մենք պատգամավորներին, որոնց մասին դուք հենց նոր թվարկեցիք, հանցագործ պատգամավորներին հետ կանչելու հնարավորություն չունենք։ Չենք կարող հետ կանչել։ Այ հիմա ու որ համանդրական դատարանը ազատ արձակեց եւ ուղարկեց դահլիճ օրենքներ ընդունելու։ Ինչ պետք է արվի, պարոն Աշոտյան, որպես Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր, այսինքն այս մարդկանց արդեն անձեռնմխելիությունից պետք է զրկել, որպեսզի պատժի ենթարկել։ Այստեղ չանտեսենք նաև անմեղության կանխավարկածը, տեսականորեն պատկերացնել։ Հա, մենք քննարկում ենք այն, ինչ որ կա, դատախազության կարծիքն ենք հիմա մենք նաև հաշվի առնում։ Դատախազությունում նույնպես իրավաբաններ են։ Եվ ասում եմ, որ քանի որ այդ համալրական դատարանի որոշ դատավորներ էլ հատուկ կարծիք են ունեցել, բայց տեսեք, մենք անընդհատ մտնում ենք փակուղի։ Ես ինու ագենտների մասին ասացի, ինքերս կայացած արդեն հասարակական կազմակերպությունների մասին։ Հասարակական կազմակերպությունները պետք է կարողանան ստորագրահավաք կազմակերպել եւ համանդրական դատարանի դատավորին հետ կանչել, օրինակ։ Իսկ մյուս հայտարարության հետ կապված, որ թող այսօրվա դատավորներն ու իշխանությունը իմանան, որ մենք հետ ենք գալու ու կրակելու ենք ձեր վրա։ Իսկ կան արդարադատության ուժն են զգալու սեփական աշխի վրա։ Ուշադրություն մի դարձրեք, մենք իրեն ճանաչում ենք, մենք գիտենք ով է ասում, երբ որ ես եմ ասում լինել թե չլինելը, դա սովորական բան է, բայց երբ որ Դանիայի արքայազն է ասում լինել թե չլինելը, դա բովանդակություն է ստանում, իմաստ է ստանում։ Նրա ասացը մենք գիտենք ով է ասում, նա մարտի 1-ին նրա օրոք մեր վրա կրակել են, նրա օրոք բանտերը քաղաքական ընդդիմախոսը բանտերում էր նստած, երբ որ նա ասում է մենք դեր արդարադատություն կհաստատենք, մենք հասկանում ենք նրա արդարադատությունը քաղաքի կենտրոնում, Երևան քաղաքի կենտրոնում Երևանի քաղաքացիների վրա, Հայաստանի քաղաքացիների վրա կրակելու արդարադատությունն է, իրավունքն է։ Ուրեմն ես ինձ կրկնում եմ, բայց պետք է դա ասեմ, ողբատ պետք է լինի, նա չպետք է կարողանար այդպիսի հայտարարություն անել, նրա բերանը պետք է փակ լիներ, խոսքի ազատությունը ատելություն, ատելություն քարոզելու մեջ չի։ Նա հիմա մեզ սպառնում է, այ մեզ երեքիս։ Իսկ նա որտեղ պետք է լիներ այսօր։ Նա պետք է լիներ այնտեղ, որտեղ որ դատարանը պետք է որոշեր, արդար դատարանը։ Նա այնտեղ պետք է լիներ, այսինքն քրեական գործ կա, նրան պետք է զրկեին խոսքի ազատությունից, որտեղ նա ատելություն է քարոզում։ Նա այդ հայտարարությունը դա ատելության քարոզ է։ Հենց հայտարարությունը նրան պետք է հեռացնեին, մեկուսացնեին, որովհետև հոդված է ավելանում իր մեղադրանքների վրա։ Ուրեմն իշխանությունը պետք է ավելի համարձակ լինի, դուխ, որ ասում են, այդ դուխով պետք է լինի, նրանք են դուխով, չարագործները դուխով են, չարագործները հարձակվում են, ակտիվ են, ագրեսիվ են, մենք անդադ պաշտպանվում ենք։ Վերջին 3 տարիների ընթացքում այդ դուխը տեսակ զգացիք, պարոն Արշակյան։ Դե 3 տարի է դա ասում ենք, էլի ասում ենք, որ համարձակ եղեք։ Պարոնակ, շնորհակալ եմ զրույցի համար։ Հարգելի ռուսադիտողներ, զրուցում էի Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Արշակյանի և քաղաքագետ Էդգար Վարդանյանի հետ։ Առողջ ու խաղաղ ապրեք, կհանդիպենք առայժմ։